Հանրապետությունի ռազմական լուծում վարչապետի գլխավորությամբ անվտանգության խորհրդի նիստը տեղի ունեցել։ Բարձր պետական պարգևներ Տավուշյան մարտերի մասնակիցներին, կապիտան Սանամյանը արժանացել է ազգային հերոսի կոչման։ Կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելացել է 158-ով, հրապարակվել են վերջին մեկ օրվա վիճակագրական տվյալները։ Ինչ փոփոխությունների է ենթարկվում կորոնավիրուսի տարածումը, հարցազրույց Դավիթ Մելիքն ու Բարյանի հետ։ Կրեմլը չի խոչընդոտի Ալեքսեյ Նավալնուն Գերմանիա տեղափոխելուն, բժիշկները թույլատրել են նրան տեղափոխել։ Առաջին հանդիպումը արտասահմանի լրագրողների հետ Սվետլանա Տիխանովսկայան խոսել է հետագա անելիքների մասին։ Լարված իրավիճակ Երևան-Սևան մայրուղում ձգտորսերը մեքենաներով ու նավակներով փակել են ճանապարհը։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր տեղի է ունեցել անվտանգության խորհրդի նիստ վարչապետի գլխավորությամբ։ Նա իր խոսքում անդրադարձել է Տավուշյան դեպքերին և ընդգծել դրանց դերը։ Այն է, հուլիսյան հաղթական մարտերը ապացուցեցին, որ Արցախի հարցը չունի ռազմական լուծում, իսկ Ադրբեջանը Հայաստանի հետ չպետք է խոսի ուժի հրետրաբանությունից։ Նա խոսել է նաև տարածաշրջանում Թուրքիայի ապակառուցողական քաղաքականության մասին։ Անվտանգության խորհրդի նախորդ նիստը տեղի էր ունեցել հուլիսի 10-ին, ընդունվել էր ազգային անվտանգության նոր ռազմավարությունը։ Վարչապետը կարևորեց, որ այդ որոշումից շատ կարճ ժամանակից արձանագրվել է փաստաթղթի կենսունակությունը, ճիշտ են գնահատել երկրի անվտանգային սպառնալիքները, դրան հաջորդեցին Տավուշյան հայտնի դեպքերը։ Նախորդ ողջ շրջանում Ադրբեջանը ըստ էության ընդունել էր մի այնպիսի կեցվածք, որով Ղարաբաղի հարցի ռազմական ճանապարհով չլուծումը, իր չնախաձեռնելը դա ներկայացնում էր որպես զիջում և Հայաստանի, և միջազգային հանրության համար։ Եվ մենք այս ողջ ընթացքում Ադրբեջանի ղեկավարությանը հորդորում էինք, որ պետք չի Հայաստանի հետ խոսել ուժի դիրքերից, ուժի լեզվով, և դա անհեռանկար հրետորաբանություն է, և ըստ էության հուլիսյան հաղթական մարտերը ապացուցեցին դա, և ապացուցեցին, որ Ղարաբաղի հարցը չունի ռազմական լուծում։ Ժամանակն է, որ դա ընդունի Ադրբեջանի իշխանությունը, եթե Ղարաբաղի հարցն ունի ռազմական լուծում, ուրեմն Արցախի ժողովուրդը վաղուց այդ հարցը լուծել է, իր գնահատականը մեջ բերեց անվտանգության խորհրդի նախագահը։ Վարչապետը նաև ընդգծեց Հայաստանի դիրքորոշումն այն մասին, որ Արցախի հարցը պետք է կարգավորվի խաղաղ բանակցային ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը ըստ էության միշտ եղել է սա, ընդ որում անկախ կառավարությունների և իշխանությունների քաղաքական ծագումնաբանությունից։ Ստեղծված իրավիճակն ու Տավուշյան դեպքերն ի ցույց դրեցին նաև Թուրքիայի քաղաքականությունը, որին ևս անդրադարձավ նիստը նախագահող վարչապետը։ Տարածաշրջանում և աշխարհում այս հարևանի քաղաքականությունը ապակառուցողական է, ինչն ըստ նրա շատ արագ արտահայտվեց։ Կարծում եմ, որ Թուրքիայի ապակայունացնող և ապակառուցողական գործունեությունը էական անհանգստություններ և մտահոգություններ են առաջացնում ինչպես մերձավոր արևելքի, այնպես էլ եվրասիական տարածաշրջանի, այնպես էլ եվրոպական տարածաշրջանի մեր գործընկերների մոտ, և սա մի օրակարգ է, որը արդենից ձևավորված է, և այդ օրակարգում մեր անելիքները նույնպես կարևորագույն քննարկման առարկա պիտի դառնան ազգային անվտանգության խորհրդում, կառավարությունում, արտաքին գործերի նախարարությունում։ Հայաստանի Հանրապետությունն ի վիճակի է սպասարկել անվտանգային իր մարտահրավերները, ամփոփելով եզրակացրեց վարչապետը, իսկ անվտանգության խորհրդի առջև դրվող խնդիրը պետք է լինի անվտանգային միջավայրի կառավարելության մակարդակը շարունակաբար ավելի բարձրացնելու ուղղությամբ աշխատանքներ տանելը։ Բացի վարչապետի ելույթում արձարացված հարցից, անվտանգության խորհուրդն անդրադարձել է նաև ոլորտին վերաբերող տարբեր հարցերի։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Վարչապետի միջնորդությամբ նախագահի հրամանագրով կապիտան Ռուբեն Սանամյանը պարգևատրվել է հայրենիքի շքանշանով, արժանանալով Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչմանը։ Կապիտան Սանամյանը, որպես սպա և հրամանատար, հայրենիքի պաշտպանության և անվտանգության ապահովման գործում ցուցաբերել է բացառիկ արիություն, անձնուրացություն և խիզախություն։ Նույն հրամանագրով հայրենիքի սահմանները պաշտպանելիս դրսևորած անձնուրացության, մարտական գործողությունների ընթացքում ցուցաբերած խիզախության և հմտության
Պաշտպանության համար, Պաշտպանության նախարարության եւս 199 զինծառայողներ պարգեւատրվել են Հայաստանի Հանրապետության պետական պարգեւներով. Անցած մեկ օրում Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսով վարակվածների թիվը ավելացել է 158-ով, առողջացել է 217 հիվանդ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացել է 6 մարդ, մահացողները ունեցել են ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Մահացել է նաև 2 վարակակիր, սակայն այլ հիվանդությունից։ Այսպիսով օգոստոսի 21-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 42477 դեպք, որոնցից 35693 առողջացած, 842-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5689 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 192199 տեստավորում։ Կորոնավիրուսի տարածման միտումների առանձնահատկությունները եւ պատվաստանյութերի մշակման ու դրանց արդյունավետության հարցերը քննարկել են Երևանի պետական բժշկական համալսարանի հանրային առողջության եւ առողջապահության ամբիոնի ավագ դասախոս Դավիթ Մելիք-Նուբարյանի հետ։ Դիտենք մի հատված այդ զրույցից, իսկ հարցազրույցը ամբողջությամբ կարող եք դիտել shantnews.am կայքում։ Արդեն 6 ամիս է մենք ապրում ենք կորոնավիրուսի հետ եւ այսպես ասած առաջի հետեւություններ անելու ժամանակը եկել է։ Եվ եթե անդրադառնանք թվերին, ապա մենք կտեսնենք մեզ բոլորիս հայտնի թվերը, որ 40,000 ավել մարդ վարակվել է եւ ցավոք սրտի արդեն շուրջ 1100 հայաստանի քաղաքացի կորցրել է կյանքը վարակի հետևանքով։ Եթե ավելի մանրամասն նայենք, համեմատենք առաջի կիսամյակը, այսինքն առաջի 6 ամսվա տվյալները այս տարվա եւ նախորդ տարիների, պատկերը առավել ցայտուն կդառնա։ Մենք կտեսնենք, որ մենք ունեցել ենք 6000-ից ավել կորոնավիրուսային թոքաբորբ, սա շատ մեծ թիվ է։ Եվ օրինակ, եթե համեմատենք այս տարվա հունիսի տվյալները, իսկ մենք գիտենք, որ հունիսը դա ամենածանր ամիսներից մեկն էր կորոնավիրուսի տեսանկյունից անցյալ տարվա հունիսի հետ, կտեսնենք, որ ունեցել ենք շուրջ 3800 չճշտված ախտորոշմամբ թոքաբորբ, համեմատած անցյալ տարվա շուրջ 500-ի հետ, այսինքն 7 անգամ ավել, եւ մեծ հավանականությամբ կարող ասել, որ սրանք էլ են եղել կորոնավիրուսային թոքաբորբեր, եւ եթե մենք հարցնենք բուժ հիմնարկներին մեր շուրջ, ապա մենք կտեսնենք, որ այո, իրանք էլ են ասում, որ ախտանշաններով տիպիկ է, բայց բացասական։ Եվ եթե անդրադառնանք ցավալի մի ցուցանիշին, դա մահերի ցուցանիշն է, մենք կտեսնենք, որ առաջի այս տարվա առաջի կիսամյակի ընթացքում ունեցել ենք շուրջ 5%-ով ավել մահեր, քան անցյալ տարվա։ Մենակ հունիս ամսին շուրջ 30%-ով։ Կարող ենք ակնկալել ցավով տխրության, որ հուլիսն էլ է լինելու նման պատկեր, հետագայում մենք ունենանք արդեն նվազում։ Լավ նոր լավ բաներից, որ ասենք չկենտրոնանանք վատի վրա, այո, համեմատած այդ հուլիսի սկզբին շաբաթական միջինում 680 դեպքից մենք շուրջ 3 անգամից ավել ցածր թվեր ունենք, դա այս բայդրությամբ շուրջ միջինում 7 օրվա ցուցանիշը 185 է, բայց այնուամենայնիվ այս թվերը եւս բարձր են Հայաստանի համար եւ մենք պետք է մեր համար նպատակներ սահմանենք նվազեցնել։ Եվ սա շատ կարևոր է հատկապես հաջորդ փուլի մեղմացումների համար, որը որ դպրոցների բացումն է։ Այո, հաստորեն հիմա արդեն հնարավորություն տրվեց, որ սեպտեմբերից երեխաները գնա եւ որոշակի անվտանգության կանոնների պահպանմամբ։ Բժշկական տեսանկյունից եթե այս ամենը վերլուծում եք, ինչ պատկեր է ստացվում։ Այո, դե հայտնի է նույնպես նախ այլ երկրների փորձից, որ դպրոցների եւ առհասարակրթական հաստատությունների բացումը դա եւս մեկ համաճարակի թվերը, այսպես ասած համաճարակի տարածմանը խթանելու գործոններից մեկն է։ Օրինակ դրա մասին է խոսում Իսրայելի փորձը, Ֆրանսիայում հետազոտություններ կան, բայց ուզում եմ լավը նշեմ, որ օրինակ եթե ի տարբերություն առաջնային օղակ մի քանի հազար հիվանդ վարելու որոշմանը, երբ հայտարարվեց դրա մասին ու մի քանի օր հետո սկսեցին վարել բժիշկները գործնականում առանց նախապատրաստական աշխատանքների, ստեղ արդեն մենք ունենք շատ դրական զարգացում եւ հաշվի ենք առել, այսինքն մենք տեսանք, որ մոտ 1 ամիս առաջ նախարարությունը ԿԳՄՍ-ը սկսեց խոսել դրա մասին եւ արդեն հրապարակվել է հանրային այդ ուղեցույցը, ինչպես պետք է
դպրոցներում դասերը կազմակերպվեն, կարծում եմ կլինեն քննարկումներ, կարծում եմ նաև առաջարկությունները հաշվի կառնեն։ Ես ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ ծանոթացել եմ ուղեցույցին, զգացում եմ, որ նրա վրա կատարված է աշխատանք, ժամանակ է ծախսված և բավականին բոլոր ուղություններով կան գործողություններ, բայց կուզեի մեկ-երկու հարց բարձրացնել, որ ուշադրություն գրավեիք, դա այն, որ որոշ կետերում անհրաժեշտ է ավելի մանրամասն ընգրել, ընդհանուր ձևակերպումները շատ են, համայնքի դերն է կարևոր երեխաներին այդ աջակցման պրոցեսը դպրոցներում կազմակերպելու համար, եւ դա իհարկե դիմակների խնդիրն է, որ օրինակ որոշակի այսպիսի գիտական հետազոտություններ կան, որ մինչև 9 տարեկան երեխաները գործնականում դերակատարում չունեն վարակի տարածման գործընթացում, եւ միգուցե անհրաժեշտ է մտածել գոնե ցածր դասարանի երեխաներին չպարտադրել դիմակ գրելը, նաեւ հասկանում ենք, որ փոքր երեխաներին դժվար կլինի որակով դա անել, բայց ընդհանուր առմամբ դրական փաստաթուղթ է։ Բայց փորձը ցույց է տվել, որ անգամ նորացին երեխայի մոտ էր հայտնաբերվել, գուցե մեջ չէ տեսակարարքը, բայց չեն տարած, այսինքն իրանց տարած, իրանք որպես համաճարակ տարածողներ գրեթե դերակատարություն չունեն, սա մի քանի հետազոտություններ կան, եւ օրինակ Կորեայում շատ մեծ հետազոտություն է արվել, եւ այս տեսանկյունից ուղղակի սա միտք է, որ անհրաժեշտ է միաձ եւս մեկ անգամ քննարկել։ Հետաքրքիր բանի վրա ուշադրություն դարձրեցիք, այդ դեպքում օրինակ մինչև 9 տարեկան երեխաների եւ դրանից հետո, հա, ենթադրենք 12-ից բարձրների մոտ ինչպիսի տարբերություններ կան, հա, ֆիզիոլոգիական, որ նա հնարավորություն ունի տարածելու միսը։ Շատ լավ հարց եք տալիս, բայց ցավոք ես չեմ կարող պատասխանել այդ հարցին, որտեղ այդ հարցը իրենց տալիս են աշխարհի լավագույն գիտնականները։ Դե բարձրացնել կարելի է գնել։ Այո, այո, չէ, ուսումնասիրությունները համոզված եմ գնում են, եւ դե գիտեք, վարակը համեմատաբար նոր է, եւ անընդհատ տվյալների բազան, շտեմարանը եւ գիտական տվյալները թարմացվում են սրա մասին, կարծում եմ դրա պատասխանը կլինի, հավանաբար ինչ որ այդ սպիտակուցների առանձնահատկությունների մեջ է, որոնց դիպչում է այդ վիրուսը, բայց այդ հարցին մենք դեռ բավական ժամանակ է անցել վիրուսի տարածումից, եւ որոշակի եզրահանգումներ կարելի է անել։ Այդուհանդերձ հիմա մենք ավելի շատ տեղեկացված ենք, քան մի քանի ամիս առաջ։ Դուք որպես բժիշկ ինչ եզրահանգումներ եք եկել, ինչ կարելի իմանալ։ Ամենակարևոր եզրահանգումը նա է, որ ես կուզեի նաեւ այն քաղաքացիները, ովքեր դեռևս կասկածներ ունեն վիրուսի վտանգավորության մասին, ես թվերը պատական չհնչեցրեցի, ամենակարևորը, որ իրենց մեջ հաղթահարեն այդ կասկածը եւ իրոք իրենք էլ փոխեն կարծիքը, որ վարակը վտանգավոր է, եւ բոլորիս միասնական ջանքերն են, որ պետք է շարունակվեն այդ վարակի դեմ նառնելու։ Ինչու? Որովհետեւ ցավոք սրտի, եթե աշխարհի մի վայրում կա այդ վարակը, այսօր դժվար է մեկուսացված լինել, անգամ այն երկրները, որոնք ասում էին, որ տեղական դեպքեր չունեն, վերովի դեպքեր պարբերաբար ունենում են, իսկ դա էլ բերում է, որ ներսում երկրի կարող է վարակը տարածվել։ Մենք երկրորդ հետևությունը, որ պետք է շարունակենք այդ միասնական ջանքերը եւ որևէ պարագայում չպետք է թուլացնենք։ Երրորդ, կարծում եմ, կարևոր եզրահանգումը նա է, որ մեր բուժաշխատողները ցուցաբերեցին իրոք սխրանքներ եւ հերոսություններ, եւ կարծում եմ նախորդող տարիներին այդ ձևավորված կարծիքը բուժաշխատողների մասին, կարծում եմ, լիովին կոտրվեց հասարակության մեջ, եւ մենք այսօր իրոք շնորհակալ ենք եւ երախտապարտ։ Այս երեք կարևոր հետևություններն են, որ պետք է անենք ու շարունակենք ապրել սրա հետ։ Ինչ խոսք, հասկանալի է, որ բոլորս հոգնում ենք, հոգեբանորեն հոգնում ենք, մենք էլ ենք հոգնում, բայց կարծում եմ, որ ընդհանուր առմամբ մենք մեր կյանքն ու առողջությունը ավելի շատ պետք է գնահատենք, քան ասենք որոշակի, օրինակ, դիմակ կրելու հետ կապված որոշակի դժվարություններ, ասենք ասենք։ Շատ հաճախ էր խոսվում, որ սա SARS երկրորդն է։ SARS առաջինը ինչով էր տարբերվում սրանից, որ հնարավոր եղավ դա ավելի արագ լոկալիզացնել։ Այո, սա հենց այնպես էլ կոչվում է, շատ ճիշտ եք ասում, SARS-CoV-2-ը, նա SARS-CoV-1-ն էր։ Նու իրենք ունեն նմանություններ այն բանով, որ նույն ցեղի վիրուսներն են, առաջացել են մոտորապես նույն աշխարհագրական տարածաշրջանից, որտեղ մեծ քանակությամբ մարդիկ համագործակցում են մեծ քանակությամբ կենդանիների հետ եւ այդ վայրի կենդանիների, ինչը նպաստավոր պայմաններ է ստեղծում, որ այդ կոչվում է միջտեսակային պատնեշ, որ վիրուսը հաղթահարի այդ միջտեսակային պատնեշը, ինչեւ տեղի ունեցավ ստեղ, իսկ վիրուսը ինչ է, նա իհարկե ուղեղ չունի, բայց նա ունի մեկ պարզ նպատակ՝ բազմացնել իրեն եւ ապահովել իր կյանքը։
Եվ պարադոքսալ, առաջի հայացքից պարադոքսալ տարբերությունը նա էր, որ ինչի SARS-1-ը չտարածվեց այնպես, ինչպես SARS-2-ը, որ նա ավելի մահաբեր էր. Այսինքն թեթև դեպքեր գործնականում չէին հանդիպում, եւ մարդը երբ որ վարակում էր, դիմում էր բուժ հաստատություն, այնտեղ արդեն ախտորոշվում, մեկուսացվում էր եւ շուտ գտնում էին կոնտակտները, էլի հակահամաճարակային միջոցառումներ էին արվում եւ մեկուսացվում. Դա առաջի պատճառն է, երկրորդը իհարկե որ այդ SARS-1 վիրուսը ավելի դժվար էր անցնում մարդուց մարդու, ինչը բնական է, էլի ազդում էր նրա տարածման վրա, եւ երրորդը որ աշխարհը շատ արագ արձագանքեց, համակարգված, նույն առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջնորդության ներքո, եւ հնարավոր եղավ, թեև նա տարածվեց մի քանի տասնյակ երկրներում, 7000-ից ավել մարդ հիվանդացավ, 700-ից ավելը մացավ, բայց հնարավոր եղավ իրան լոկալիզացնել։ Շարունակում ենք թողարկումը։ Ռուս բժիշկները հերքել են Ալեքսեյ Նավալնիի թունավորված լինելու վարկածը։ Պաշտոնական եզրակացությունը նյութափոխանակության խախտումն է։ Թույլատրվել է նրան տեղափոխել Գերմանիա։ Ավելի վաղ Ալեքսեյ Նավալնիի կինը դիմել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, նրանից պահանջելով թույլ տալ իր ամուսնուն տեղափոխել Օմսկի հիվանդանոցից։ Դրան պատասխանել էր Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ըստ նրա, Ռուսաստանի իշխանությունների կողմից չկա որևէ սահմանափակում, բացի բժիշկների պահանջից։ Գերմանիայից Ռուսաստան է ժամանել բժշկական հատուկ ինքնաթիռ Ռոմսկի հիվանդանոցներից մեկի վերակենդանացման բաժանմունքում գտնվող ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիին հետագա բուժման համար Բեռլին տեղափոխելու նպատակով։ Դեռ երեկ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնել էր, որ պատրաստ է օգնել Նավալնիին Գերմանիա տեղափոխվել։ Ենթադրվում է, որ Նավալնիին կտեղափոխեն Բեռլինի Շարիտե կլինիկա, սակայն տեղափոխման հետ կապված խնդիր կա։ Ռոմսկի հիվանդանոցի գլխավոր բժիշկը հայտնել է, որ նրա վիճակը դեռևս կայուն չէ և տեղափոխել չի կարելի, չնայած ազատ որոշմանը։ Միայն հարազատների պատասխանատվությամբ չեն կարող առայժմ թույլ տալ Նավալնիի տեղափոխումը։ Գիշերվա ընթացքում վիճակը մի քիչ լավացել է, սակայն ամեն դեպքում հստակ կայունացման դեռ չեն կարողացել հասնել։ Կոնսիլիումը կարծում է, որ տեղափոխումը դեռ վաղաժամ է, պետք է հասնել պացիենտի վիճակի լիակատար կայունացմանը։ Հիվանդանոցում է Նավալնիի կինը մի քանի իրավապաշտպանների հետ։ Նրանք դարձյալ պնդում են, որ Նավալնին թունավորվել է։ Ավելին, նրա մամուլի քարտուղար Կիրա Յարմիշը հայտնել է, որ ամենայն հավանականությամբ նա թունավորվել է Տոմսկի օդանավակայանի սրճարանում, որտեղ թեյ է խմել։ Կոռուպցիայի դեմ պայքարի ֆոնդի ղեկավար Իվան Ժդանովն էլ առավոտյան մամուլի համար հայտարարություն է արել, փոխանցելով ոստիկանության տեղեկատվությունը, թե ինչ որ վտանգավոր նյութ է հայտնաբերվել, որով կարող էր թունավորված լինել Նավալնին։ Նրա խոսքով իր ներկայությամբ ոստիկանությունը ասել է գլխավոր բժշկին և ինչ որ բան ցույց տվել սմարթֆոնով։ Նա ասում է, որ դա հետաքննական գաղտնիք է և չեն կարող անուն ասել, սակայն դա մահացու վտանգավոր է։ Դա վտանգ է ներկայացնում ոչ միայն Ալեքսեյի, այլև շրջապատի մարդկանց համար։ Շրջակայքում բոլորը պետք է գտնվեն պաշտպանիչ հագուստով, թե ինչ նյութ է, մենք դեռ չգիտենք։ Հարազատների մասնավորապես կնոջ խոսքով Նավալնիի տեղափոխումը հետաձգվում է, որ այդ ընթացքում թունավոր նյութը վերանա։ Մենք կարծում ենք, որ տեղափոխման մերժումը արվել է նրա համար, որ Ալեքսեյ Նավալնիի օրգանիզմում առկա քիմիական նյութը ոչնչանա։ Նրա վիճակը լավ չէ և մենք չենք կարող վստահել այս հիվանդանոցին։ Մենք պահանջում ենք, որ մեզ տան նրան, որպեսզի կարողանանք անկախ հիվանդանոցում բուժել։ Սրանով հանդերձ Նավալնիի ինքնազգացողության վատացման պաշտոնական եզրահանգումը դեռ չկա, սակայն նրա հետ կապված միջադեպից հետո ակտիվ հայտարարություններ են արել Արևմուտքի ներկայացուցիչները։ Դեռ երեկ Գերմանիայի, Ֆրանսիայի ղեկավարները հայտնել են, որ պատրաստ են օգնել Նավալնիին։ Պետք է պարզվի, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Ես հույս ունեմ, որ Ալեքսեյ Նավալնին արագ կապակինվի։ Մինչ այդ էլ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էր հայտարարել, որ Ֆրանսիան անհրաժեշտության դեպքում պատրաստ է ապաստան տրամադրել քաղաքական գործչին։ Տեղի ունեցածի կապակցությամբ հայտարարություններ արել է նաև Միացյալ Նահանգները։ Մասնավորապես Fox News-ի հետ հարցազրույցում Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ռոբերտ Օբրայենը Նավալնիի խիզախ մարդ է համարել, նշել, որ Վաշինգտոնը անհանգստացած է նրա շուրջ ստեղծված իրավիճակով, ապա ավելացրել, որ եթե նրան թունավորելու մասին տեղեկությունը հաստատվի, ապա դա կազդի Ռուսաստանի հետ հարաբերությունների վրա։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն էր հայտնել, որ Վաշինգտոնը ուշադիր հետևում է Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակին։ Լագուլյան, Հորիզոն։ Այդուհանդերձ երեկոյան բժշկական կոնսիլիումից հետո այնուամենայնիվ նրան թույլատրել են տեղափոխել Գերմանիա և հերքվել է նրա թունավորված լինելու հանգամանքը։
Belarusi nahagahi teknatsu Svetlana Tikhonovskayan, vore nahagahakan entrutyunerits heto gtnvum e Vilniusum, aisor arachin ankam asulis e tvel michazgayin dratvamichotsneri nerkayatsuichnerin. Na nakh dimel e Belarusi zhogovrtin, koch arel chnahanjel yev sharunakel paykarel aprelu iravunki tapantsik entrutyunneri hamar. Heto patasxanel e lragrogneri hartserin, gergin hishetsnelov vor yerpek chi tsankatsel darnal khagakakan gortsich, sakayn hangamankneri berumov haytnvel e chshmartutyan hamar paykari Kizaketu. Նախագահի ընդդիմադիր թեկնածուն պատասխանել է նաև Reuters գործակալության լրագրողի այն հարցին, թե պարզ է, որ Լուկաշենկոն առայժմ մտադիր չէ հանձնվել։ Ինչ եք կարծում, ինչպես է հնարավոր նրան հեռացնել իշխանության ղեկից և արդյոք կաջակցեիք այն մարդկանց, ովքեր կգրավեին կառավարական շենքը։ Я поддерживаю, конечно, всех протестующих. Ես աջակցում եմ բոլոր ցուցարարներին, խոսքի եւ ընտրության ազատության իրավունքների պաշտպանության բոլոր խաղաղ մեթոդները։ Ուզում եմ ասել, որ հույս ունեմ, հավատում եմ, որ երկրի ղեկավարությունը կլսի իր ժողովրդի ձայնը, եւ քանի որ մենք անընդհատ լսել ենք, թե նախագահը սիրում է իր երկիրը եւ իր ժողովրդին, ապա այն, ինչ հիմա նա տեսնում է, պարզ է, որ մարդիկ փոփոխություն են ուզում։ Ես հույս ունեմ, որ առողջ բանականությունը կգերիշխի եւ ժողովրդի ձայնը լսելի կդառնա։ Իշխանությունը երկխոսության դուրս կգա։ Տեղի կունենան նոր արդար և թափանցիկ ընտրություններ։ Սևանան լճից ձկնորսությամբ զբաղվողները այսօր փակել են Սևան-Երևան ավտոճանապարհի Գագարինի հատվածը։ Երթևեկությունը մոտ 3 ժամ կանգնել է։ Ձկնորսները պահանջել են վերանայել արտոնագրային ձկնորսության նոր կարգը։ Առաջարկներով դիմել են շրջակա միջավայրի նախարարություն, պայմանավորվածություն ձեռք բերել, որ իրենց բարձրացրած հարցերը նախարարությունում կքննարկեն և հաշվի կառնեն մինչև օգոստոսի 25-ը։ Օգոստոսի 21-ից սահմանված հատուկ կարգով մինչև 4.5 տոննա արդյունագործական որսի թույլտվություն են ստացել նրանք, ովքեր հայտ են ներկայացրել Սևան ազգային պարկ և պայմանագիր են կնքել շրջակա միջավայրի նախարարության հետ։ 3-7-ի մինչև կաշխատենք ինձ ոնց հիմա ենք աշխատել, մինչև տենանք վերջի ինչա ելնում։ Եթե 3-7-ի մարդամոտ խելքի գլխին պատասխան չտվին, այս նույն իրավիճակը ելնելու է։ Իսկ ու մետեք պայմանավորվել, ու մետեք աշխատողների, բնապահպանության նախարարության աշխատողների, ազգային պարկի աշխատողների, մարս պետի, եկել են, սաղել, եկել են, լավ են, արը եկել են, բայց ես հարցի լուծումը վերևներից պետի տան, ոչ թե իրանց տեղակալները։ Միցելի մարզի հարց տեղակալը պատասխան չի տա, էլի, դաժի Միցելի մարզի հարցը պետի վարչապետը տա, ոչ թե տեղակալ ինչ-որ մի հատ կա, էլի հարց չկա, եկել են, գոհ են, որ եկել են, բայց իրանք հարցի լուծող չեն։ Բոլորս գիտակցում ենք, որ երկար տարիներով չկարգավորված ոլորտը կարգավորելիս կարող են որոշակի խնդիրներ առաջանալ։ 2 օր է, որ կարգը գործում է և մեր քաղաքացիները որոշակի խնդիրներ են տեսել, դրա համար իրենց բողոքի ձայն են բարձրացնում։ Հիմա մենք պայմանավորվածության եկանք, որ առանց ավելորդ ագրեսիայի, առանց բորբոքվելու, հանգիստ մթնոլորտում իրենք շաբաթ և կիրակի օրերը բոլոր են խնդիրները, որ տեսնում են, բոլոր են հարցերը, որ իրենք այս քննարկումների ժամանակ կամ ճանապարհ փակելու ընթացքում բարձրացնում են, բոլոր հարցերը ձևակերպ են թղթի վրա և կտան շրջակա միջավայրի նախարարությանը և նախարարության գործընկերները բոլոր հարցերին կփորձեն պատասխաններ։ Հարցեր կա, որոնց պատասխանները այս պահին էլ կան, հարցեր կան, որոնք որոշակի օրից դրական կարգավորման կարիք ունեն, հարցեր կան, միգուցե որոշակի ժամանակ են պահանջում, բայց մեր բնակիչների բոլոր հարցերին պետք նախարարությունը, կարծում եմ, սպառիչ պատասխան կտա։ Այսքանը մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, բարի գիշեր։